Եթե Տեր եւ Օրմյա Սուրբ ես Տեր եւ ի Սուրբս հանգուցյալ եւ մեկ Սուրբ բգայուքս աղաչեմ կսկես Բարեխոսությամ Սուրբ Աստվածազնին եւ աղաչանոք ամենայն սրբոցքոց մի մերժերս մեզ հողորմութենե քումե Այլ կեցոս մեզ աղոչուք սոցին Զիդու ես բազում հողորմ Աստված եւ քեզ վայել է փառք իշխանություն եւ պատիվ Այժմ եւ միշտ եւ հավիդյանս, հավիդենից, ամեն։